Ողջույն ընկերներ, ես Գուգն եմ, Armenian YouTuber-ս նախագծից։ Տեսանյութը ստեղծվել է Armenian YouTuber-ս եւ թվային սերունդ նախագծերի համագործակցության արդյունքում։ Թվային սերունդը նախագիծ է, որ զբաղվում է թվային եւ համակարգչային գործիքների դասավանդմամբ, իսկ Armenian YouTuber-ը յութուբյան ալիք է, որը հնարավորություն է տալիս ձեզ սովորել համակարգչային շատ գործիքներ տեսանյութերի միջոցով։ Այսօր խոսել ենք Google Calendar հարթակի մասին։ Google Calendar մոտ գործելու համար անհրաժեշտ է նախ հիվարել մոտ գործել ցանկացած web browser եւ որոնման դաշտում գրել calendar.google.com։ Եվ ինչպես տեսնում ենք, արդեն բացվեց մեր Google Calendar-ի հավելվածը։ Ինչպես Google-ի մնացած հավելվածները, այնպես էլ Google Calendar-ը ունի taskbar-ը եւ menu-ի հատված։ Menu-ի հատվածը, ինչպես տեսնում եք, այս հատվածն է, որտեղ նեկապահին դատարկ է, իսկ taskbar-ը աչակոմյան եւ վերևի հատվածն է, որոնց հիմա կծանթանանք։ Եկեք ծանթանանք վերևի taskbar-ին, ապա կծանթանանք աջակոմյան հատվածի taskbar-ին։ Վերևի taskbar-ի կոճակի միջոցով կարենք փակել աջակոմյան taskbar-ը եւ բացել։ Հաջորդող կոճակը today կոճակն է, որի միջոցով կարող ենք գտնել այսօրվա օրը։ Տեսեք, ահա, տեսնեք, որ այն արդեն նշված է, ինչ որ փոփոխություն չկատարվեց։ Սլակների միջոցով կարող ենք գնալ հաջորդ շաբաթ եւ նախորդ շաբաթ։ Եվ եթե ուշադրություն դարձնենք, կարող ենք փոփոխությունները նկատել այս հատվածում։ Դրան հաջորդող մյուս կոճակները, որոնք գտնվում են աչակոմյան հատվածում, առաջին search, search-ի միջոցով կարող ենք որոնել որից է task կամ event, որը կամ էր կալենդարին գցած, մյուս կոճակները կարգավորումներ եւ support կոճակներն են, դրանց չեն կարադառնա, մյուսը week։ Այս կոճակի միջոցով կարող ենք մեր կալենդարի main հատվածը ցույց տալ, որ միայն օրը, շաբաթը, ամիսը, տարին և կարգավորել ըստ մնացած կոճակների։ Ինչպես նաև կարող ենք անջատել ոչ աշխատանքային օրերը և թաքցնել անցած իվենտները, այսինքն կատարված արդեն task-երը։ Եկեք հիմա անդրադառնանք ցախակողմյան հատվածին։ Ցախակողմյան հատվածում գտնվում է հիմնական գործողությունների դաշտը։ Առաջինը create, create-ի միջոցով կարող ենք ստեղծել event և task, այսինքն ինչ որ միջոցառում, և կարող ենք ստեղծել որոշ առաջադրանք մեր համար։ Մյուսը ամսաթիվն է, որտեղ կարող ենք տեսնել օրացույցը, shared with people, այստեղ կարող ենք որոնել որոշ task-եր կամ event-ներ, որոնք կկատարվել են ինչ-որ մարդկանց հետ։ Մյուսը my calendars, այստեղ կարող ենք նշել այն կետերը, որոնք որ ցանկանում ենք ցույց տա մեր main հատվածում, այսինքն հենց իմ event-ները, հիշեցումները եւ task-երը։ Ինչպես նաեւ կարող ենք այստեղ գցել այլ հաշիվների, հենց իմ event-ները, հիշեցումները եւ task-երը։ Ինչպես նաեւ կարող ենք այստեղ գցել այլ հաշիվների, կալենդարներ։ Եկեք հիմա անդրադառնանք արդեն գլխավոր հատվածին։ Ինչպես տեսնում ենք, այն բաժանված է սյունակների, ուղղահայաց դիրքով, ինչպես տեսնում ենք, գտնվում են ժամային գոտիները, իսկ հորիզոնական դիրքով գտնվում են օրերը եւ շաբաթները։ Եթե ցանկանում ենք, որ ամսի 26-ին, օրինակ, համար ցերեկվա ժամի 2-ին ինչ որ event-ը դա ստեղծենք, պետք է գտնենք համապատասխան սյունակը, այսինքն 26 եւ իջնում ենք ժամի 2-ս, այսինքն սա, եւ սեղմել դրա վրա։ Այն ավտոմատ կստեղծի կապույտ դաշտ եւ ցախակողմյան հատվածում կտա կարգավորումների դաշտ, որտեղ կարող ենք ավելացնել անվանումը եւ մնացած կարգավորումները։ Այստեղ օրինակի համար կգրենք example, մյուսը նշում ենք, սա միջոցառում է, թե առաջադրանք, ես կթողեմ event, այս դաշտում կարող ենք նշել, թե առաջադրանքը երբ է կատարվելու եւ որ ժամային գոտիներում։ Google Calendar-ը ավտոմատ ավելացնում է առաջադրանք կամ միջոցառումը 1 ժամ հատվածում, բայց իհարկե մենք կարող ենք դա փոփոխել, սեղմելով սրանց վրա եւ կարգավորել ժամային կարգավորումները։ Մյուսը all day, այսինքն ամբողջ օրն է լինելու այդ միջոցառումը, doesn't repeat կոճակի միջոցով կարող ենք կարգավորել տվյալ առաջադրանքի կամ միջոցառման կրկնվածությունը, այսինքն թե երբ է կրկնվում, ընդհանրապես ամեն օր է, շաբաթը 1 անգամ եւ այլն։ Մյուսը adjust, սրան միջոցով կարող ենք ավելացնել այլ էլեկտրոնային հաշիվներ, ովքեր մեր հետ լինելու են։ Մյուսը կարող ենք ստեղծել Google Meet video conference տվյալ միջոցառման կամ task-ի համար, կարող ենք ավելացնել location, ինչպես նաև կարող ենք ավելացնել description եւ file-եր գցել։
Իսկ այս հատվածում արդեն կարող ենք կարգավորել տվյալ թասկի գույնը, ինչպես տեսնենք կա որոշակի գույնային երանգներ։ Մյուս հատվածում կարող ենք նշել այն անվճարը, թե վճարովի, մյուս կոճակը visibility, որի միջոցով կարող ենք նշել, թե միջոցառումը կամ թասկը գլոբալ բաց է, այսինքն ովքեր որոշեն կարող են գալ, թե փակ է, ինչ որ մասայի համար է նախատեսված։ Եվ մյուս բաժինը notification բաժինն է, որի միջոցով կարող ենք հիշեցումներ տալ տվյալ միջոցառման մասին։ Այստեղ տեսնում ենք նշված է 30 րոպե առաջ, բայց կարող ենք իհարկե դա փոփոխել։ Ինչպես նաև կարող ենք ավելացնել նոր notification եւ այլն։ Ապա տալիս ենք save եւ տեսնում ենք, որ այն արդեն ավելացավ մեր կալենդարում։ Եթե հիմա սեղմենք դրա վրա, կտեսնենք այն ինֆորմացիան, որ մենք լրացրել ենք, եւ երևի հատվածում, ինչպես տեսնում ենք, կա edit event, այսինքն կատարի փոփոխություններ տվյալ event-ում, ջնջել, կատարել փոփոխություններ էլեկտրոնային հասցեների հետ կապված եւ այլ կետեր։ Եկեք հիմա մոտ գործենք edit event եւ այստեղ կտեսնենք այն նույն կարգավորումները, ինչ որ մի փոքր առաջ արդեն արեցինք։ Հիմա եկեք անդառնանք կրկնվածությանը։ Այս հատվածում օրից եւ ժամից հետո տեսնում ենք կդարձ all day, այսինքն տվյալ միջոցառումը կրկնվում է ամբողջ օրը եւ կողքում կարող ենք կատարել փոփոխություններ։ Դիտեք սեղմենք եւ ծանոթանանք։ Առաջինը doesn't repeat, այսինքն այն չի կրկնվում, այն ընդամենը մեկ անգամ է տեղի ունենում։ Մյուսը daily, այսինքն ամեն օր նշված ժամին կամ միջոցառում։ Մյուսը weekly on Thursday, այսինքն ամեն շաբաթ երեքշաբթի օրը։ Մյուսը monthly on the third Tuesday, այսինքն ամեն ամիս 4-րդ երեքշաբթի օրը։ Մյուսը monthly on the last Tuesday, այսինքն ամեն ամիս վերջին երեքշաբթի օրը։ And only on July 26, այսինքն ամեն տարի հուլիսի 26-ին կա այս միջոցառումը։ Every weekday, այսինքն ամեն աշխատանքային օր եւ custom։ Custom-ի միջոցով կարող ենք առաջարկել մեր տարբերակները։ Հիմա ծանոթանանք դրանց։ Առաջինը, ինչպես տեսնում ենք, շաբաթվա կրկնվածությունն է։ Այստեղ տեսնում ենք, թե քանի շաբաթ կարող է կրկնվել։ Եվ կողքի դաշտում կարող ենք ընտրել, թե քանի օր կրկնվի, քանի ամիս եւ քանի տարի։ Երկևում կարող ենք նշել, թե շաբաթվա որ օրին պետք է կրկնվի։ Օրինակ այսպես։ Եվ ներքևի դաշտում տեսնում ենք հենց, այսինքն թե երբ պետք է ավարտվի։ Առաջինը երբեք չի ավարտվում, մյուսը ավարտվում է այս ինչ օրը եւ տարբերակներից մեկը։ Ապա տալիս ենք դա եւ տեսնում ենք, որ կատարվեց փոփոխությունները։ Եթե հիմա save տամ, ապա կտեսնեմ, որ այն արդեն փոփոխվեց իմ կալենդարում։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ կուկնա, շնորհակալություն։